Իվարկյան Շատ բարևներ ձեզ, քանի որ ամենաշատ մեսեջները այսօր որ եկավ ցույցի մասին տպավորությունը, ինչպիսին է ցույցը, ինչ անենք, աննը ոնց, այս կոմենկոմ ու շատ շնորհակալ եմ հատկապես որ մասնակցածներն են գրում շատ շնորհակալ եմ դրա համար, որովհետև արդեն ոնց որ շնչել հնարավոր չէր լինում, այն ինչ որ Հայաստանից կարդում ենք, տեսնում ենք Իրոք պատկերը շատ է մտահոգում, երբ որ Սփյուռքից ենք նայում, երբ որ այս ամեն ինչին հետևում ենք ու գիտենք ինչ է կատարվում, ու շատ մերսի միացողներին կներեք, որ ուշ, ուրեմն որոշեցի այդպես կարճ լայվերը տեսնում եմ ավելի շատ նայվում տարածվում են, բայց ցավոք սրտի ստացվում է մեկ օրվա մեջ, այսինքն ցույցից առաջ, ցույցից հետո թուրքերը միայն շություն ասում են, այդ շությունից հետո, իրանց խոսքից հետո, այդ խոսքը գործի են վերածում, այդ գործից հետո, ասենց որ գնաց, anyway, բարևներ ձեզ, հա, մերսի որ միանում եք, ուրեմն, ցույցի մասին իմ տպավորությունը շատ դրական է, որովհետև իմ համար դա ավելին է, քան ցույց է, ես իրոք զգացի այդ ազգային ազատագրական շարժման ոգին, շատ լավ եմ Սերգեյ ջան, դուք լավ ելնեք, դուք իսկականից շատ լավ եղեք, որովհետև մեզ բոլորիս պետք է լինելու մեր հայրենիքին ճիշտ կերպով ծառայել, աշխատել, թավշի հոգևարքի ոճից անգամ, իրենց պահելաձևից անգամ, դուք կարող եք տեսնել, որ կա այդ ոգին։ Առաջին էտապը իրենց այդ նոյեմբերի 9-ից հետո եւ այլն եւ մեկ ընդհանուր գիծ նոյեմբերի 9-ից մինչ օրս այս ուժը ցանկացել է ցանկանում է կարելի ասել նույնիսկ ապրիլից 2018-ի եւ կշարունակի ցանկանալ քաղաքացիական մեծ պատերազմ կամ մարտի 1 կամ արյուն կա այդ մեկ Ցավոք սրտի, որ խոսակցականով ասում են կարմիր թելը, այդ կարմիր գույնով էլ գծվում է, նրանց բոլորի գործելավոճի մեջ 90-ականներից սկսած մինչ օրս կա այդ կարմիր թելը, որը կոչվում է արյունաթափություն։ Որքանով որ մեր ազգային ազատագրական պայքարը չի գնում արյուն թափելու ճանապարհով, նրանք անգամ իրենց այս կեղծ հաղթանակ արձանագրելով, այս մեզ պարտվողական պատերազմի տանելով, ինչը անկասկած կոկոլակեկելաները նմանների համար հաղթանակ է, նույնիսկ դա իրենք չեն կարող վայելել։ Մեր ոգին այն զենքն է, որը մենք վայր չենք դնում, հայկական ոգին, ողջ կեղծ, գլխարկների վրա գրված, Թուրքիայում պատրաստված դուխովը, որը հայերեն բառ չէ, այլ հայոց ոգին չի կարող ջարդել թրքարտադրության թավիշը, չի կարողանում, որովհետև մեր հասարակությունը, այնպես ինչպես ես միշտ եմ հավատացել վստահել Ուկրաինան դիտելով, Սիրիան դիտելով, թեկուզ նույն Վրաստանը դիտելով, որ մենք ավելի իմաստուն ազգ ենք, ավելի խորն ենք, եւ այդ նոյեմբերից 9-ը մինչեւ հիման մենք չգնացինք այդ իր արյուն թափելու հրավերքի ճանապարհով, ինքը հրավերք է նետում, ինքը սադրում է, ինքը սադրիչ խմբեր էր դրել նոյեմբերի 9-ին, եւ այդ հարցերից մեկը դա է եղել, որ իսկապես ամիսներ պահանջվեց, որ մենք տեսնենք, վերագնահատենք եւ այլն, շատերը հարցնում են, ասում են, իսկ ինչու այնտեղ ընդդիմադիր պարագլուխներ չկային եւ այլն, եւ հետո տեսակ ինչպես երեք Անդոն Կոչեցյալը շատ հմուտ կերպով, իրեն շատ հայտնի հոկտեմբերի 27-ի ոճով, մարտի 1-ի ոճով, 90-ականներին գիշերը ոչնչացվող կրակահերթերով սպանվող բանակի եւ ԱԱՑ-ի ոստիկանության գեներալների սպանությունների ոճով, ինքը հանկարծ ասեց, տեսակ, դուք իրենք ինչ էին կազմակերպել նոյեմբերի 9-ի գիշերը, երբ որ Արարատ Միրզոյանին այսինչ արեցին, այնինչ արեցին, ինչ իրենք էին արել, կամ որ մտել էին ինչ որ այդպիսի ննջարանում ես ինչ էին նկարահանել, կամ ժամացույց անելիք համակարգիչ, որը ծիծաղելի է ուղակի։
Եվ ընդ որում դուք տեսնում եք այդ ամերիկյան գործակալական ձեռագիրը, քանի որ նույնիսկ ԱՄՆ-ի կապիտոլիումի հարձակման ժամանակ վերցնում են Պելոսիի համակարգիչը, ինչ որ մեկը նստում է Պելոսիի տեղը, վերցնում է համակարգիչը։ Եվ ինչպես որ այստեղ մեր խորհրդարանում այդ անձը, որը նստեց այդ աթոռին մի քանի օր անց հայտնաբերվել էր մահացած, նույն ձևով կապիտոլիումի վրա հարձակվածները, ովքեր ոչ միայն վերցրել էին այդ համակարգիչը եւ կար նման տեսագրություն, այլ անգամ 4-5 անձինք կային, կարծեմ 6 նույնիսկ, որոնք բացել եւ նայել էին այդ համակարգիչը։ Նրանք հայտնաբերվել էին մի մասը ինքնասպանված, մյուս մասը սպանված։ Այդ ոչը կա իրենց մեջ, իրենք արյուն էին ցանկանում, որպեսի այդ ձևով իրենք ապացուցեին, որ ահա, եթե ընդդիմադիր գործիչներից սա, այդ գիշեր վերցրեցին առաջնորդությունը եւ ժողովրդին ուղղորդում էին այստեղ այնտեղ, ուրեմն իրենք են մեղավորները։ Ուրեմն իրենց պետք է այսպես այնպես անել, այն ինչ որ իրենք հիմա ցանկանում են, նույնիսկ այդ խեղճ ու կրակ, այդ ինչ որ ոնց ասեմ, երեք եմ նշել, այդ ԱԱԾ-ն դարձրել են խեղկատակ, խրտվիլակա դարձել էրատուի բախչում, որտեղ այնտեղ լոբիներ ա ցանում երևի, չգիտեմ ինչա ցանում այնտեղ, կամ բուկետներ ա տնգում։ Ընկել են իբրև թե fake են ման գալիս, ու այդ fake-ի օրակարգով իրենք ցանկանում են վերացնել մարդկանց։ Դա էլ է արևմտյան գործակալությունների ոճաբանություն։ Նման ոճով հակառակորդները ոչնչացնում Էրդողանը 2016-ի պուչից ի վեր դրանից առաջ մի քիչ ավելի համեստ կերպով, իսկ հիմա ուղակի ծրագրավորված, ուղակի բացահայտ։ Բայց քանի որ այնտեղ կատարյալ բռնապետություն է եւ գիտակից հասարակությունը չի կարողանում այդ գեզի էր կարծեմ կոչվում այդ զբոսայգու հայտնի մեծ ցույցերը Թուրքիայում եւ այլն, որին հաջորդեց այդ իր ասած գյուլենիստական հեղաշրջման փորձը բլա այդ տեսակի ցույց այլևս հնարավոր չի պատկերացնել Էրդողանի բռնապետությունում։ Նա այնպես էր ռեպրեսիաների ենթարկել իր իսկ երկիրը, անգամ բանակը այնքան էր վախեցել, որ մի քանի F-16 օդանավներ վեր էին բարձրացել երկինք, որպեսի գային Անկարայի դեմ, ինչը հետո նա պատճառաբանություն որպես օգտագործեց արևմուտքի հետ բանակցություններում, թե ինչու է նա S-400 համակարգերը գնել եւ անպայմանորեն տեղադրել Անկարային մոտ։ Ինքը թուրքական բանակի լավագույն օդաչու սպաներից 300-ին տարել բանտարկել է այն աստիճան սակավություն ստեղծելով, այն աստիճան պահանջարկ ստեղծելով թուրքական բանակում, որ հետո խնդրում էր Պակիստանից իրեն տրամադրեն օդաչուներ, սպաներ պատրաստված աշխատելու F-16-ների, F-35-ների եւ մյուս համակարգերի հետ։ Այնտեղ հնարավոր չի, այդ դա բռնապետություն է։ Եվ երբ որ ես տեսնում եմ մեր հասարակությունը 2018-ին դուրս է եկել եւ ասում եմ բռնապետություն է առանց նայելու տարածաշրջանին, մեզ Թուրքիայից մի ասեք, մեզ Իրանից մի ասեք, մեզ ոչինչից մի պատմեք եւ այլն, ինձ համար անընդունելի էր, որ իմ երկիրը, որը գտնվում է կողքի, ոչ միայն մեր պատմական թշնամուն, դասական բռնապետության հետ, իմ երկրում իշխանության են բերում ինչ-որ մարդկանց խմբի, ում քարոզչության հենքը նա է, որ այդ թուրքերը ուրիշ թուրքեր են, այդ բռնապետության թուրքերը իրենք լավ թուրքեր են, այդ լավ թուրքերը թե հիմա մենք խաղաղություն են կառուցելու։ Ու պատճառը, որ չունենք այդ խաղաղությունը այդ լավ թուրքի հետ նրանից է, որ մեր արցախցի նախագահները վատն են, ընդհանրապես Արցախի խնդիրը շատ վատն է, Արցախը պետք է տալ, արցախցիներին պետք է հանձնել, արցախցիներին պետք է պառակտել հայերից, կարծես իրենք հայ չեն։ Հիմա այս սյունեցիներին են ուզում պառակտել, այդ նույն ԱԱԾ-ն, որը հիմա թույլ չի տալիս, որ Սյունիքից իմանանք ինչ է կատարվում։ Այդ նույն ԱԱԾ-ն, որը չգիտես ինչու այնպես է սակավացրել ուժայինների ներկայությունը այդ շրջաններում, որ այնտեղ գյուղապետերը կազմակերպում են կամավորական ջոկատներ ադրբեջանցիներին, ինչ հետ մղում կազմակերպելու համար կամ բանակցելու համար եւ այլն, բայց այս շրջանների բոլոր ոստիկաններին բերել հավաքել են Երևանում, որ այս մի փտախտի ներկայացուցիչ է, ես տիֆոիդ, խոլերոիդ, չգիտեմ ինչոիդ անասունի, 15 շերտ ոստիկան Ինչպես պաշտպանել 100 մետր քայլելուց, որը նա քայլում է վախկոտ ստրուկի պես, որովհետև գիտի որ դավաճար է, գիտի որ թուրքի գործակալ է։ Այն նույնիսկ այդ կուտակումները ոստիկանական
ու զորքի, իրենց պահվածքը առավոտյան, նպատակաուղված ձևով իշխան Սաղաթելյանի քթից արյուն բերելը, տիպը տեսակ Նիկոլը ինչ ուժեղ տղա է, Նիկոլի կանիկը հեսա կնայի, ոնց է իշխան Սաղաթելյանի քթից արյուն գալի ու կասի, վայ ես ինչ լավ մարդ ունեմ, քո մարդը դասալիք է, քո մարդը որդը, ճիճույա, որը մտել է մեր այգին, ուտում այն ինչը դուք երբեք չեք աճացրել, մեր նուրն ու խաղողն է ուտում, դուք մեր ոգին եք ուտում, այ անասուններ, որովհետև իրենք հասկացան, որ այդ նոյեմբերի 9-ից մինչև հիմա ընկած հատվածը ամբողջ ձևերով խուսափելով այդ իր մարտամեկյան բաց հրավերքներից, ընդդիմադիր ուժը, իսկ հիմա արդեն ազգային ուժը, տվեց քաղաքական, հայկական հանդուրժողականության հետաքրքիր մի դասընթաց այս ստահակին, որը մարտի 1-ից դասեր չի քաղել, չի հասկացել, որ հայ ազգի նժդեհին երբ որ կպնում ես, դու կպնում ես Զանգեզուրին, դու կպնում ես Սյունիք ու Արցախին, դու կպնում ես Մեղրիին, դու Թուրքի առջև դուռ ես բացում, այս ազգը չի անջատելու իր ուղեղը, ամեն մի ստահակի համար ազգը չի անջատելու իր ուղեղը և չի գնալու իրենց այսպիսի խորամանկ թակարդները ընկնելու ճանապարհով, չի գնալու, քանի տարի իրենք այս թակարդները լարում էին, հիմա իրենք էլ հենց ընկնելու են իրենց թակարդը, այդ իսկ պատճառով ցույցի մասին, այ հիմիկվա ցույցերի մասին իմ կարծիքը շատ դրական է, Ինձ համար ակնհայտ էր, որ նրանք չէին ցանկանում, որպեսզի իշխան Սաղաթելյանը ներկա գտնվի երեկոյան ցույցում։ Դա նշանակում է, որ այն ամենը, ինչ որ ասվել էր նախորդ օրը երթի ընթացքում, իրապես սարսափեցրել է այս տզրուկներին։ Տզրուկները, ովքեր շատ հստակ գիտակցում են, որ իրենց դատ և դատաստան է սպասվում։ Իրենց ոչ ոք չի անելու այնպիսի քաղաքակիրթ ժեստ, ինչպիսին տեղում գյուլելն է։ Իրենք դատարանում են նստելու, իրենք փախուստել չունեն, ոչ մի երկիր նրանց չի վերցնում։ Մեզ նրանք հարկավոր են, ուսի, պուսի, սիրուն, կեաչ, խմաչ, գոգնոչները կապած, Նիկոլը Քյալլան ուտի, գանեստի դատարանում, սիրուն պատմի, ոնց է դրանից առաջ կերել 5000 տղու գլուխ իր կնոջ հետ միասին։ Մեզ դուք ողջ մնացած շատ ավելի պետքա կանեք, այո, հայրենիքը ձեր կարիքն ունի մեղադրյալի նստարանին։ Եվ դուք երբ որ կրակի կոչ եք անում, դուք ուզում եք, որ դիմացինն էլ գա ու ձեզ կրակի։ Չի լինելու հեշտ փախուստ։ Հայը իր պատմական բոլոր ժամանակաշրջաններում ես նեմեզից չեմ ուզում, ես չեմ ուզում, որ ցեղասպանվենք, հողերից զրկվենք, ինքնությունից զրկվենք, մնանք փշրանքներ այլոց սեղանին, որ եթե նրանք խղճահարություն ունենան, բավական ուտելուց հետո այդ մի քանի փշրանքներից մի փոքրիկ կալաբոկ սարքեն, դնեն պատուհանին սառելու, ու դրանից դառնա մի հատ փուջուրիկ Հայաստան, նո։ Ու հետո նոր գնանք Բերլիններում, չգիտեմ որտեղերում, փնտրենք, հերթով, ցուցակով, նո, ցուցակը Երևանում է, ցուցակին ոչ մեկ նեմիզից չի անում, նեմեզիսը կարա հանգստանա այս դարաշրջանում, հիմա Ֆեմիդայի հերթն է, արդարադատության պահանջով ողջ նստելու եք, բոլոր ձեր դավաճանական քայլերը բացատրեք պատմեք և մեր պատմության դասագրքերում, մեր հաջորդ սերունդները պետք է տեսնեն, ինչպես են պատժվում դավաճանները, ինչ ասել է դավաճան հայոց ռազմական քաղաքականության տեսանկյունից, ռազմավարական քաղաքականության տեսանկյունից։ Ինչ է նշանակում Թուրքի առջև դուռը բացած բռնապետություն հանդիսացող Թուրքի առջև, մարդատյաց, արյունարբու հանդիսացող Թուրքի առջև, հայկական հարցը վերստին ցեղասպանությամբ լուծելու ջատագով Թուրքի առջև դուռ բացած հայը, ով է վերջի վերջո Գարեգին Նժդեհի նշած հայու տագանքը։ Այդ տագանքությունը պետք է ստանա իրավական գնահատական, որովհետև մենք հիմա ունենք այն, ինչ երազում էին 700 տարի շարունակ մեր բոլոր նախնիները, ու մենք պարտք ենք։
Մենք պարտք ենք մեր 1.5 միլիոն զոհերին, մենք պարտք ենք անին հանձնելու պատճառով մեր նահատակներին, մյուսներին բոլոր շրջաններում 7 դար շարունակ Թուրքիա ասպատակության մնացած բոլոր մեր նախնիներին պարտք ենք, այս պետությունը, այս ինքնիշխան հայրենիքը հզորացնել, անցնելով այս խրթին ժամանակահատվածը, մեր գլուխը արժանապատվորեն բարձր պահած, խոնարած չէ։ Ես չեմ թողնի, որ ոչ մի կոկոլա կեկելա աբիժնիկային, չգիտեմ, պապու արտակնոցային կոմպլեքսների մեջ ընկած երկու ստահակներ, որ հայրենիք են վաճառել, որ իրենց հայրենավաճառության պատճառով ես այլ երկրներում գլուխս կաղքայել եմ կամ են մյուս հայերը։ Մեր հաղթանակը լինելու է ձեր արդար դատաստանը, ըստ յուրաքանչյուրիդ գործած գեղեցիկ եւ հետաքրքիր հանցանքների, որը գիտակցելով դուք պատրաստ եք մեզ հրահրեք կրակի, դուք գիտեք, որ մենք շատ ենք, որ մենք ենք հասարակության ադլային շերտը, որ ոչ ոք ձեր ստերը այլևս չի գնում, ոչ ձեր մարտի 1-ի ստերը, ոչ ձեր հոկտեմբերի 27-ի ստերը, ու ոչ ոք չի ցանկանում նման եւս մեկ իրադարձություն, որը բաց սպի պետք է թողնի մեր նորագույն այս փխրուն պատմական էջում, այնպես որ մենք նորից պարակտվենք, նորից իրար դեմ դուրս գանք, որ դուք իրար այդպես սփոփեք մեկըդ մյուսիդ։ Ու ինքնահաստատվեք, չենք թույլ տալու։ Այնպես որ այս ամենը, եւ որ տոնայնությունը փոխվեց, այս ուժի կիրառման, այս ոճը, այս չի եւ 100 մետրի վրա, այսպես տանիքներում կանգնած դիպուկահարներ, չգիտեմ ինչ ազդակներով, ոստիկանները մեքենաներով, չգիտեմ ինչերով Երևանում քայլում են, կարծես մենակ մարդիկ որ գնում են գործի Երևանում, ոստիկաններն են իրաց մեքենաներով, ուրիշ մարդ չկա։ Սա մենակ ուժայիններն են, ոչ Շուշի են ազատագրում, ոչ Սյունիքն են պաշտպանում, ոչ այնտեղ թուրքերի հարձակումները կամ արտահայտություններին են պատասխանում, ոչ ոք չկա։ Եկել են պաշտպանելու թյուրիմացությանը, պատմական կոնյունկտուրայով, թիվ 1 թյուրիմացությանը, ամենանախադեպ թյուրիմացությունը, ամենանախադեպ դավաճանը, որովհետև երբևէ տեղի գոյություն ունեցել հայոց պատմության մեջ։ Ինչ է որ իշխանը Սաղաթելյան ներկա չգտնվի մեկ, այսինքն նա ստանա այնպիսի ծանր մարմնական վնասվածք, կամ թեկուզ բանտարկվի, կամ կալանքի տակ վերցվի, որ ինքը ներկա չգտնվի, մյուսները վախենան չգան, կամ չգիտեմ ինչ լինի։ Կոկոլը բոլորին չափում է իր վախկոտության արշինով, դա միակ արշինն է, որ ինքը ունի, ինքը ուրիշ արշին չունի։ Ու ինքը դա էր անում։ Ու լավ արեց իշխանը ու իշխանի ընկերները, որ իրան հանեցին այդ ապուշ կարմիր բերետավոր անասունների շրջանից, եզի հայացքով նայում էին, իրանք էլ չգիտեին ինչ էին անում։ Դուք միա ձեզ կողքից նայեք, հարգելի եզի հայացքով մուսռներ, այդ կարմիր բերետավորները, դուք ինչով եք զբաղված։ Այնտեղ Շուշիում թուրքերը ազգայնականների գաղափարախոսությամբ, մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ դասընթացներ տվող դպրոց են պատրաստվում կառուցել, ուզում եք գնաք այնտեղ ինչ որ է ձեր եզի հայացքն ու եզի բիլակները օգտագործեք բան, դա պրոստը տուպո եզ եք, չկա հայրենիք ձեր մեջ, հայրենիքը փողն է, որը տվել է այդ անասուն կոկոլիկը, չերես թուրք, չեք ամաչում, որ կեկել է նայի հեռախոսով, ոնց է իշխանի քթից արյուն գալիս, դրա համար եք դուք կյանքի կոչված վաբշե, ու ձեզ տուն են թողնում ձեր կանեք ձեր մայրերը, նման բան ոչ մի տեղ չեք տեսնի, թիրախավորված գնան, ընդդիմադիր ուժի ներկայացուցիչի դեմ, որտև երեկոյան իրանք չեն ուզում տեսնեն, այդ նույն ոգևորվածության իրենք ուզում են այդ ոգին ջարդեն, հայ ազգային ազատագրական շարժման ոգին, 2-3 ամիս բոլորին հորդորում էին, սա իրենց քաղաքական էս ինչն է, քաղաքական են ինչն է, դուք ինչ եք թողել երկրում, որ ինչ-որ մեկն էլ գա իշխանության ու իբրև թե բազմի ու սկսի վայելել, դուք նախորդների ստեղծածը լրիվ մսխել եք, ձեզնով եք արել, դուք Սփյուռքի ուղարկած հանգանակությունը պատերազմի ընթացքում $170 միլիոն,
Մսխել եք, ինքներդ ձեզ պարգևա վճարել եք, ստեղծել եք պարտատոմսեր, վաճառել եք թուրքերին, դրանից ստացել եք ինչ-որ պարտքեր ու վարկեր, որոնք պետքա մարի մեր ժողովուրդը Թուրքի հանդեպ, ու փողը որպես աշխատավարձ տվել եք այս մուսրներին, որ մուսրները գան իշխանի քիթից արյուն բերեն։ 100 տարի անց գան այն կուսակցությունը, որը 100 տարի ցեղասպանության զոհերի իշատակը անմար է պահել, գաք ու իր քթից արյուն բերեք։ Հոյդայի քթից իբր արյուն եք բերում, դուք։ Ու այդ ամեն ինչի background-ում այս Պետրոսը Կիրո Մանոյանին ինչ-որ փորձի բան է ապացուցել, դուք այնքան եթիմ եք ուղեղից, ես չգիտեմ ընդեղի ֆայլերը բացի Սորոսենցից ու փողի ինտերեսից ինչ-որ ուրիշ download կա ընդեղ, ընդեղ ինչ-որ բան կա, Կիրո Մանոյան, Հոյդայի հայտնի կարկառուն դեմքերից մեկը, դուք ինչքան կարակ ձեզ էշի տեղ դնեք, որ դուք վաճառել եք հայրենիքը, վсё, ուրիշ հանելուկ, հա այնտեղ չգիտեմ, այս ինչի ստորաբաժանումը չեկավ, եթե իրանք այս ինչ ջոկատ է, այս ինչը պայր չգիտեմ ինչ, no։ Եթե քո բունկեր շլուխեն այդ չմտներ բունկեր, ու իժոյի հետ չաներ իժոյա բուկետային չգիտեմ ծառայություններ, մեր տղաները այդ քանակով չեն զովի։ Դու էլ պատմելու ես, հոբ համակարգերը ոնց են ոչնչացել, ինչով էր զբաղված արգիշտիկը, քյարաուզիկը, ինչով էր զբաղված զապո սպագետի ոտերով աննասունի հայվան Սորոսի եթիմի թուլա դայն չկա Արցախում։ Արցախցի գեներալները պետք է բացատրեն ինչ գործ ունեն այդ երկու թուլեկը Արցախում։ Եթե պատերազմական դրությունը չեք սատկացրել։ Հայրենիքը բոլորինս է։ Ու այդ հայրենիքի հողը հենց ընենց չի։ Նստած տեղը հող ու ջուր չես ունենում։ Թուրքը աչու ձախ սաղեն ասպատակության է ենթարկում, իր ջրիրա էներգիայի չգիտեմ ինչը ռեսուրսների խնդիրն է լուծում։ Դուք ինչ-որ ռեսուրսի խնդիր լուծած կա, որ սենց ամբաղ դուս եք տալի ձեր թավիշով։ Այդ ժողովրդավարության մասին թեորիաները, որ էրզած թեորիաներ են, իրենք իրական ժողովրդավարության հետ սուվերեն պետության սահմաններում ստեղծված աղերս չունեն, գլոբալ նեոլիբերալիզմի ապուշ գաղափարախոսություններ են, դա է ռեսուրս, դրանից ինչ-որ բան ստացել է մեր հասարակությունը, ինչ-որ մի նորարարություն ստացել է, բացի Դանյացի Քաղավյացիայի էշի հայացքով անասնուհուց, որը իր ապուշ ամուսնու հետ Քաղավյացիայի օֆիսը վերածել է, իրենց չգիտեմ, մանկամսուրիա վերածել, որտեվ չեն մեծացել, որտեվ Դանիայում, Շվեդիայում մանկամիտ են մնում մարդիկ, որտեվ չունեն թուրքի պես հարևան երկիր, որտեվ նման եթիմներին բերում են, և որ պետություն պետք է քանդեն։ Բերում են եթիմ Գլենդելից, զարե են բերում մի հատ, որպեսի Սպյուրքի մեջքը ջարդի, որպեսի Սպյուրքում ավանդական հայ դատի դաշնակցության կառույցների փոխարեն թրքական իշխանությունը ստանա նոր այսենց դոշերով աննասուն կնանիքների հավաքածուներ, որոնց առավոտից իրիկուն ամբաղ զամբաղ գործունեություն ուղղված է նրան, որ ասեն հայ եկեղեցին վատն է, հոյդան վատն է, հայ դատը վատն է, հայկական ազգային կոմիտեները վատն են, մենք մեր դոշերով լավագույն նորարարությունն ենք, որը երբևէ տեղի ունեցել հայկական գաղութում, խոսքի օրինակ Աթենքում, կտցված աննասուն կնանիք, կարտոլ, սաղ կարտոլ, Ֆրանսիայում կարտոլ, Գլենդելում կարտոլ, Լոսում ընդհանուր, Նյու Յորքում կարտոլ, Աթենքում կարտոլ, ու այսա կարտոլացավը պետք է դառնար Էրդողանի սրտի իր սիրած հայկական Սպյուրքը, որ հետո այդ կարտոլների տիրուհի աննասուն կեկելը ներկայացնել իր շեֆերին աչոտ, որ տեսեք ոնց քանդեցինք Սպյուրքը, որովհետև 2016-ի ապրիլյանի մեր հաղթանակից հետո Էրդողանը իր առջև խնդիր էր դրել, որ այնպես պետք է պարակտի Սպյուրք Հայաստան-Արցախ եռամիասնությունը, որ շունը տիրոջը չճանաչի, որ ոչ օգնությունները տեղ հասնեն, ոչ կամավորականները, որը ցանկանում են կռվել գան հասնեն, միևնույն ժամանակ ինքը Սիրիայից և Լիբիայից բերի վարձկաններ, իսկ մեր հայրենակիցները, որ Սիրիայից և Լիբանանից գալիս են, պարզվում է իրենք ահաբեկիչներ են։ Եվ այս ազգային ժողովը Արարատ Միրզոյանի ղեկավարած պատերազմի օրերին այնպիսի օրենսդրություն է անցկացնում, որպեսզի նման կամավորականներ առհասարակ չկարողանան գան և կռվեն։ Եվ երևա, որ հայ ազգը միասնական չի,
Ոչ թե ներկայացնեն, որ իրենք մեզ խապս են տալիս, որ նման օրենսդրություն անցկացնում են, որպեսզի կոտրեն մեր մեջքը, դա մենք ներսից գիտենք։ Իսկ դրսում ամբողջ թուրքական լոբինգ այնպես է աշխատում, որ նույնիսկ հունական մամուլում ես կարդում եմ, որ իբրև թե հայերը չէին ցանկանում կռվել։ Հայը միաբանված չէր, այլ երկրներում ապրող հայերը չէին ցանկանում կռվել, իսկ դա այդպես չի եղել։ Արցախցու պատկերը Արցախցու մասին որպես քաջ արի կռվող իր հողն ու ջուրը պաշտպանող մարդու պատկերը ամբողջովին պետք է խաթարվեր։ Եվ բոլոր այս համայնքներից լինի Արցախը թե Սփյուռքի համայնքները ընտրվել են անգրագիտագույն անասնուհիներ եւ անասուններ, որոնք պետք է ծառայեն անասուն եւ անասնուհի կեկելին եւ կոկոլին եւ մեզ վաճառեին Թուրքին։ Եվ ոչ ոք չխոսեր, ոչ մի մասնագետ չընդվզեր, ոչ մի հայ հարցեր չտար, ոչ մի կաթողիկոս ձայն անգամ չհաներ, դուրս չգար եւ չասեր, այս ստահակ ստոր կենթանի, հենց հիմա հրաժարական եւ դուրս արի։ Դա էր պատճառը, որ դուրս էր եկել այդ կեկելուհին ու հայտարարում էր, որ իբրև թե այդ 20-ից ավել սփյուռքահայ կառույցները, որոնք պահանջում են իր ստահակ ամուսնու հրաժարականը, այնքան էլ սփյուռք չեն։ Ուզում էիր ասել, Թուրքի համար ընդունելի սփյուռք չեն։ Հայկական սփյուռքը պետք է լինի այն սփյուռքը, որ ընդունելի է Թուրքիայի ժողովրդի եւ Ադրբեջանի ժողովրդի համար, որպեսզի մեզնից իրենք սարքեն քրդական օպերացիա թիվ 2։ Գերպարակտված համայնքներ, մեկը մյուսին չլսող, չհասկացող, իրար մեջ մշտնջենական պայքարների կռիվների մեջ գտնվող տնտեսական դաշտում, դիվանագիտական դաշտում, մշակութային խնդիրներում, հավատքի խնդիրներում, որտեղ դրանք այդ տեսակը սովորաբար աղանդներ են։ Աղանդների ներգործման գործընթացում Իսրայելը եւ ԱՄՆ-ն են իրենց օգնություն ներկայացրել։ Ու իրենց թվում էր, որ այս ամբողջ, այս տեսեք ինչպես էին հյուսել, որ իսկապես դա կաշխատի, որտեղ դա քրդերի վրա աշխատում է։ Քրդերի դեպքում աշխատում է, սիրիացիներին պարակտելու դեպքում աշխատում է, ուկրաինացիներին արևմտյան ծագման ուկրաինացիներից, արևելյան ծագման, սլավոնական ռուսական ծագման ուկրաինացիներից բաժանելու դեպքում աշխատում է։ Հայերին ոնց բաժանենք։ Արևմտյան արևելյան թեմերի բաժանեցին եկեղեցին, էլի չաշխատեց, ոնց բաժանենք հային։ Կաթոլիկ հայ կա, ավետարանակցական հայ կա, էլի չի ստացվում, ոնց բաժանենք։ Ուզեցանք սրանց երկիրը մարդ չդառնա, շրջափակեցինք, խեղտեցինք այս կոմենկոմ, իրենք միևնույն անկախության հռչակագիր, սահմանադրություն, սահմանադրական դատարան, եվրոպական կառույցների հետ աշխատանք, դեպի մարդու իրավունքների ժողովրդավարություն, ճիշտ ռեյտինգներ ստանալ, միևնույն ժամանակ աշխատել ԵԱՏՄ-ի հետ, ոնց անենք սրանց, ոնց ջարդենք։ Շատ եմ լսում հայրենակիցներ, որոնք շատ են սիրում անպայման պատմել ինչքան վատ էր ամեն ինչ, ու երբ որ իրանց հարցնում ես իսկ լավի մասին տեղյակ ես, պարզվում որ ոչ մի բան չգիտի։ Չի ուզում ընդունի։ Անգամ եթե իր կյանքը շատ բարվոք է դարձել, Լևոնի քանդ ու քարապարած Հայաստանից հետո, ինքը չի ցանկանում դա ընդունել։ Որտեւ այդպես ենթագիտակցաբար այդ թույնը արցախցին սենց, արցախցին նենց, այս ինչն նենց, այն ինչ հետո, բա մենք հայ չենք։ Պարսկա հայը սենց, Ֆրանսա հայը սենց, Ամերիկա հայը այնինչ, Ռուսաստանի հայը այնինչ, մենք բոլորս հայ ենք։ Ունենք մեկ հասցե, կոչվում է Լեռն Արարատ։ Եվ այդ Արարատը բանակցությունների ենթակա չէ։ Ուզում է Նախիջևան տանող գնացքի գիծը Թուրքիայից հելնի երկու գագաթով էլ ասենց իշնի, նոր գնահասնի Բաքու։ Չենք ուզում։ Թող մեզ ոչ ոք, այսպես պլպլան թղթի մեջ փաթաթված, ապագայի կանֆետներ չխոստանա։ Ես հիմա ունեմ Արցախը, ես հիմա ունեմ Սյունիքը, ես հիմա ունեմ Մեղրի ճանապարհը իմ սուվերեն վերահսկողության ներքո, այսինքն ինչ էլ որ անցնի այդ ճանապարհով ես պետք է վերահսկեմ եւ ոչ թե համատեղ վերահսկում, համակեցության չգիտեմ այս կոմենկոմ, ես պետք է վերահսկեմ, այդ իմ ճանապարհն է։ Ուզում ես այլ կերպ։ Ցեղասպանությունը ճանաչի։ Լոզանը Ելևեջենու փոխարեն Սևերն ենք դնում սեղանին։ Ուզում եմ ասել մեր երկրների միջից այդ մյուս բռնապետական կողմն էր, որ
պետք է ապացուցեր, որ իրենք խաղաղության պատրաստ են, որ իրենք իսկապես ուղղվող հասարակություն են, ժողովրդավար հասարակություն են, արդյոք տեղյակ է հայ ժողովուրդը, թե որքան բռնապետական է Թուրքիան, արդյոք չեք մտածել ուսումնասիրել այս դարաշրջանի պատմությունը, թե վերջ, տվեցիք Արևմտյան Հայաստանից, ես հետաքրքիր չի այնտեղ ինչ է կատարվում, ինձ միշտ հետաքրքիր է եղել, ով է այնտեղ գալիս իշխանության, ինչով է զբաղված այդ հողերում, ինչ է անում եկեղեցիների հանդեպ, դա մերն է, ինքը գիտի, որ մերն է, դրա համար է եկել, որ սպանի, ինքը գիտի և ընդունում է, որ մերն է, դրա համար եկել է, որ սպանի, դրա համար կոկոլ ու կեկել է ծնել, հենց Ալիևն ու Էրդողան իրար քանի ռեյս քնել են, իրանցից ծնվել են կոկոլիկներ, կեկելիկներ, 88 ռուկզակներ, անդոններ, մի 10 պաչկա, պնայում մեր երկիրը վաճառած, Դավիթ Տոնոյաններ, Վաղարշակ Հարությունյաններ, արծրումներ 2 ծեյով, որ սաղը սիրում եք այդպես գրել։ Ես տենց սիրում եմ իրեր իրանց անվանել, որը հիմա լոսում է շեշ պրպրում, իրան նեմեզիս է հասնում։ Ես չեմ կարծում, որ ես գրում գնացել ինչ-որ բաներ անելու, սրանք որ գնում են ազատության մեջ, ինչ-որ բան անում են, ոնց որ Լևոնը մնաց ազատության մեջ, ինքը 20 տարի հյուսել է, գործել է, թե ոնց պետք է պանթուրանիզմի դրոշի տակ, ու ես սիոնիզմի կտցրած աննասուն դրոշի տակ, մեր ուղեղները թափելու ու մեզ տանելու ես աննասունների տակ։ Ու ինքն էլ իր հոգեզավակ եզի հայվանն էլ, աշկերները այսքան է դարձել, և որ տեսել են, որ Թուրքին և որ տալիս ես այսքան, ինքը գալիս է 100 այդքան է վերցնում։ Բարիշել են 3 շրջան, եկել է 5-ն է վերցրել, բարիշում ես 5-ը, գալիս է 15-ն է վերցնում, ես ինչը վերցնում է, տո են ինչն է վերցնում, 3 տարի հետ էինք բացատրում, ոչ մեկ չեր ուզում լսեր։ Հիմա այս ճշմարտությունը, որը բխում է մեր պատմական իրողություններից և օրինաչափություններից, մեր նորագույն ժամանակաշրջանի պետության կազմավորման պատմությունից և բխում է գեոքաղաքական հստակ ռազմավարություններից, որոնք տարվում են տարածաշրջանում։ Այլևս թավշյա, թրքավճար սուտը չի կարողանում արմատներ տալ, առավել ևս ծիլ տալ, հայ մենտալիտետի սրտում չի կարողանում։ Այդ կանեփեր, չգիտեմ ինչ էր, որ ասենց էյֆորիայի պես դմդմփու գոռալով, մարդկանց սրտերից, մարդկանց մտքերից, մարդկանց հոգիներից ջնջվեց։ Հայ հոգու փոխարեն ինչ որ դուխի մասին են խոսում։ Հայ մտքի փոխարեն, թե ինչպես ես դու տնտեսական թռիչքաձև աճ բերելու, եթե գլոբալ տնտեսական մեծ ճգնաժամ է և դու չունես մասնագետ տնտեսագետներ։ Ինչու է քո թիմը սորոսականներից բաղկացած, որոնք երբևէ պետական կառավարման որևէ փորձ չունեն։ Ովքեր են սրանք։ Մարդիկ մտքերը անջատել էին։ Հայկական սիրտն էր անջատվել։ Հայի սիրտը չէր ուզում բաբախել իր հողի և իր ջրի համար։ Մեկը մյուսից վրեժ է ուզում լուծել, ինքն էլ չգիտի ինչի համար։ Ունևորին հարցնում ես, ասում ես ինչու ես այսպես բան անում։ Ես իմ համար չեմ անում, այն մյուսի համար եմ անում։ Ու հիմա այսպես հանգիստ ուզում են այս 5000-ի մահերը իրենց վրայից սրբել, աններ դնել նախկինները արեցին։ Ու դեռ այդ ֆեյքերը ման են գալիս, այսօր ման են գալիս։ Եվ ոչ թե ընդդիմադիր ուժը սա պատմում է, այս ընդդիմադիր կուսակցությունները սա պատմում են, որպեսզի ձեր կոկոլին վատը լինի կամ չգիտեմ ինչ, այլ սա մեր պատմությունն է։ Մեր պատմության մեջ չկա Սորոսի տակ պարկել, Թուրքի տակ պարկել, մեր մոտ չկա դա։ Հիմա ազգը դուրս է եկել, ու այս թավշյա զառազան հասկանում է, որ այս ինչ է կատարվում, հիմա եռագույնները պատշգամբներից, պարտությունը չի ընդունում այս ազգը, այլ կերպ է ցանկանում բանակցել, այլ երկրները խուսափում են իրենց հետ այդպես խոսելուց, մենակ թուրքերն են շատ արագ ձևով գործում, ընդ որում հետաքրքիր վտանգավոր գործունեությամբ են զբաղված մեր սահմանների շուրջ, բայց մենք շատ հիանալի էր այսօր ցույցի երկրորդ մասում արդեն ժամը 6-ից հետո Երևանի ժամանակի, որ հղում արվեց թե Արամ Մանուկյանին և թե Սարդարապատի ճակատամարտին։ Մենք հիմա եկանք հասանք Սարդարապատի, կոկոլիկ, Հայաստանի հանձնումն էլ էր դու ուզում պղծել։
Դու ուզում ես այն ինչ որ դու եւ քո կինը պայմանավորվել եք ձեր թուրք տերերի հետ, որ Հայաստանը պետք է հանձնենք, ուզում ես դա ներկայացնել որպես Սարդարապատ, կանգնել էր քո ղժղժիկ հիստերիկ ձենով գոռում էր սա Սարդարապատ է, այդ ո՞ր մի Սարդարապատն է եղած չեղածը հանձնել, հա? Լակոտ։ Եվ այն ժամանակ սարսափելի աղքատության պայմաններում, սարսափելի տարերային աղետի պայմաններում ժողովուրդը հյուծված, իրար չճանաչող, արևմտյան Հայաստանից եկած գաղթականներ չեն հասկանում որտեղ են, ինչա կատարվում, այս կողմ են կողմ, բայց գիտեն, որ իրենք հայրենիք են կորցնում։ Այդ թուրքին դա հանգիստ չի տալիս։ Հայրենիքը կորցնելու անպատրաստ հայը իրեն հանգիստ չի տալիս։ Սարդարապատը մենք ենք իմանում, մենք ենք ազգային գաղափարախոսությունը քո թուրքական ճիրաններից վերցնում, հայ հոգին չի մահանալու, մենք չենք ոչնչանալու, որ դու ինքդ քեզ չգիտեմ ինչ զգաս, մենք չենք վաճառվում թուրքին, թուրքին կարող ես վաճառել օրինակ քո կնոջը, քո ազգային ժողովի ղեկավարին, ղեկավարի երկու աջ կողմում եւ մեկը աջում, մեկը ձախում անստում, մեկը քթից շարիկ գլորողա, մեկն էլ հայտնի եղջերավոր, խոշոր եղջերավոր կենթանի է։ Ներքևից 88, բոլոր 88 ուսապարկերը, բոլորը իրանց մանդատ վայր դնել, վերիչացնել, աշ ձախ ֆրծնել, այս կոմեն կոմ խոսալ, չի աշխատում։ Մենք ենք մեր սարերում կարող է աշխատել, որովհետև ասում են ոչխար եք մորթել, ոչխար։ Դուք 5000 տղա եք մորթել, դուք մորթել եք, հանուն թուրքի հետ ձեր քիրվայության, դուք եք մորթել, դուք որ ապրիլյանի 75 զոհերը շահարկելով, եկաք և պղծեցիք ողջ ապրիլյան հաղթանակը իր դիվանագիտական ձեռքբերումներով, և երբեք նրանց անունները չնշեցիք, և երբեք նրանց ծնողների հետ չերևացիք, դուք որ մարտի մեկը փաթաթան սարքեցիք, այն դեպքում որ ձեր տերերն էին դա կազմակերպել։ Հիմա էլ 5000 պրոգրեսիվ երկրաչափություն է ձեր մոտ։ Հիմա էլ ողջ ազգին եք կրակելու։ Չի թողնում ազգային գաղափարախոսությունը, որ տրոյական զին հանգիստ շարունակի իր ասպատակությունը Հայաստանում։ Հրաշալի էր, ինձ շատ դուր եկավ, որ ցուցարարները, այո, երեք շատ մարդիկ գրեցին, ասցին, բայց իրանք ինչ են հայտարարում, իրանք որտեղ են գտնվելու։ Իրանք ինչն են շրջափակելու, որտեղ անցյալ անգամներին ես էլ եմ խնդիր ունեցել դրա հետ։ Բայց հետո ես տեսնում եմ, մեկ մասնաշենքից մյուս մասնաշենք 200 մետր, ու 100 մետրը, ոնց ասեմ, այդ վիճակը Մինչ այդ ինձ համար ամենազավեշտալին եղել էր, երբ որ Սաակաշվիլին մատով ցույց էր տալիս ինչ որ ռազմական ուղղաթիռ, ասում են ռուսները եկել են ինձ ոչնչացնեն, ու այդ կապիկ շոուն, որտեղ վախկոտն է, նույն վախկոտն է։ Ընդ որում նա էլ այսօր Մեյդան ընկել հետարքիր բաներ Խոստանում, Վրաստանում, նույն սանրի կտավն են։ Այս լակոտը 15 շերտանոց, այդքան ոստիկան դուք չեք ամաչում, արա, կամ ընդդիմությունը են մարդիկ են, նրանք ովքեր փողոցում էին, այդ անասունին էին կպնելու, մեր պանջը ձեզ աղված։ Այսօր հայտարել են, որ դատախազություն պետք է գնան ՀԿՑ եւ այլն, շարունակեն իրենց պահանջը, որ բանտարկվի անիցիալը եւ այլն։ Փոխարենը շատ լավ արեցին գնացին ոստիկանություն։ Իշխանի հետ պատահածից հետո։ Եվ հարգելի ոստիկանապետ, հարգելի չէ, չհարգելի։ Ինչի ներքև չիչար։ Հա? Ջուլիետտա։ Այդ ինչի ներքև չիչար։ Մի հատ իշներ ներքև։ Հա? Ու ինչ են կարդում քո մասին։ Հույդա անդամ ԿԳ նախկին փոխնախարար Բագրատ Եսայանը գրում է. Ոստիկանության, հատկապես ներքին զորքերի հատուկ նշանակության ջոկատի այսօրվա անասնական պահվածքը, չհրահրված ագրեսիան, տեսաֆոտոխցիկների տեսադաշտից դուրս ոտքերով ու ծնկներով հասցված հարվածները, ստիպեցին ինձ հատուկ ուշադրությամբ ուսումնասիրել այսօրվա ոստիկանապետ Դավաճան Հողատուի համադասարանցի Վահե Ղազարյանի կենսագրությունը։
ուշադրությունս գրավեց հատկապես այս անձնավորության կենսագրության կրթության մասը, որտեղ նշված է, թե իբր նա 95 թվականին ավարտել է ԵՊՀ տնտեսագիտության ֆակուլտետը եւ միայն 14 տարի հետո ավարտել է ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի հերակա բաժինը։ Եվ քանի որ այդ թվականին ԵՊՀ տնտեսական կիբերնետիկայի, ոչ թե տնտեսագիտության ֆակուլտետի շրջանավարտների մեջ ունեմ մի քանի ծանոթ, հետաքրքրվեցի, ինչպիսի անձնավորություն էր ոստիկանությունը հողատուի լաթի կտոր սարքած, ապօրինի հրամաններ արձակող եւ երկիրը դեպի բռնապետություն տանող այս արարածը։ Եվ օ զարմանք, պարզվեց, որ 95 թվականի շրջանավարտներից ոչ ոք չի հիշում Վահե Ղազարյան անունով համակուրսեցու։ Մտածեցի միգուցե մեր հերոսն ավարտել է ԵՊՀ Իջևանի մասնաճյուղը, սակայն այն հիմնադրվել էր 94 թվականին, ուստի համաձայնվենք, որ մեկ տարում դժվար մեր հրաշամանուկը հաղթահարեր տնտեսագետի մասնագիտությունը։ Ստացվում է, որ այսօրվա ոստիկանապետի պաշտոնը զբաղեցնող անձը 1. ԼՏՊ-ական խառը տարիներին ուղակի գնել է դիպլոմը, 2. կոռուպցիոն զանազան սխեմաների մեջ մտնելով գրանցել է իր անունը բուհում եւ ակնհայտ ապօրինի ճանապարհով առանց դասի հաճախելու ձեռք է բերել դիպլոմ։ Ենթադրում եմ, որ տվյալ անձնավորությունը կփորձի հերքել նշված փաստերը, սակայն ես պատրաստ եմ ԵՊՀ տնտեսագիտության ֆակուլտետը 95-ին ավարտելուց 26 տարի հետո նրան ծանոթացնել իրենց ճանաչող իր համակուրսեցիների հետ։ Ահա այսպիսի ֆեյք պատմություն։ Ինչու չի չար ներքև, հույների ասած օեո, անես լավ են ասում, տղա ջան, ինչու չի չար։ Որովհետև գիտեր, որ ոստիկանների գործողությունը ոչ միայն ապօրինի էր, ոչ միայն ուղղորդված է չիշխանություն համարվող ուժի կողմից, նրանք լեգիտիմ չեն, նրանք դա շատ լավ գիտեն, եւ դրանով արդեն իսկ ինքը հանցակից է, այլ ավելին, նա պետք է այդ գործողությունը իրականացներ երկու փսիխոպատների, փսիխոպատի փսիխոպատ կա, էլի, Mr. and Mrs. Psychopaths, այս անասուններին տեսանյութ ցույց տալու համար։ Որտեւ իրենք երկուսով անընդհատ նշել եմ, ինչ է նշանակում դեղին մամուլ։ Նշանակում է միակ բանը, որ նրանք գիտեն, դա կոմպրոմատներ ստանալ, փոխանցել։ Այդ փոխանցման գինը այն վճարն է, որը իրենք ստանում էին, այդ մատերիալի հիման վրա կեղտ գրելու համար։ Դրա համար հիմա երբ որ իրենք այս Գագիկ Սողոմոնյանն այս ձևով ներկայացնում, ինքը անում է, ինչ որ այլ են իրանք։ Իրենց մասնագիտությունն է դա։ Ու իրանք փսիխոպատ են, որտեղ դու պետք է շատ փսիխոպատ լինես, որ ամբողջ կյանքում նստես, չլինելով ոչ ազգային անվտանգություն, ոչ պետականություն մտածող, ոչ մի բան, որովհետև որ ասում եմ, եթե մարդու գլխին ուզում ես գործ սարքես, ամենասուրբի վրա մի բան կգտնես։ Եթե տենց միտք կա դրա համար, տենց գործունեությամբ սովորաբար զբաղվում են ճիշտ բանը, տրեյնինգ անցած, ճիշտ պատրաստված կադրերը ուժային կառույցներում։ Իրանք պրոստը բերանբաց կեկել ու կոկոլ, ստեղից ընդեղից բամբասանքներ լսեն, գումարը ստանան փոխանցեն, այս կոմենքում սենց բաներ ունեն։ Ու հիմա դա համապետական մակարդակով տերորի է ենթարկում բոլորին։ Բոլորիցս ամբողջ հայ ազգից դարձել են մի հատ մեծ կոմպրոմատ, որոնք իրանց երկու փսիխոպատ գյորմամիջ վիճակներով, ինչ որ իրանց կյանքի չերազած գնի դիմաց, վաճառում են թուրքերին, վաճառում են ռուսներին, վաճառում են աչ ու ձախ ում պատահի, ոնց պատահի։ Էս են սրանք։ Չի կարա նման ոստիկանապետը իմանալով, որ իր ընկերը, իր դասարանցին է, չէ՞ կարծեմ այդ կոկոլիկը։ Իմանալով, որ դա փսիխոպատ է, շեղված է, դրա համար է ինքը հետ արել։ Ու ինքն էլ փախնելու տեղ չունի, ինքն էլ է նստելու։ Իջնի ինչ ասի այդ ցուցարարներին։ Այնտեղ Արփինե Հովանեսյանը շարում է ամբողջ իրավական բազան։ Վազգեր Մանուկյանը ավելում է բարոյեթիկական ամբողջ հատվածը։ Իշխանն էլ ասում է, հա, եկել եմ, ստեղ եմ։ Հարցեր կան, իջի հələ մի հատ բացատրի, տեսնեմ էդ ինչն է քեզ խանգարում։ Այդ ինչի պետք է իմ քթին խփեիր, նկարեիր, չգիտեմ ինչ անեիր։ Ու չի իջնում։ Այնպես մլիցեքին է ուղղափ, ինքը չի իջնում, ոնց որ կոկոլը, ինքը ոչինչ չի ասում, իրա փոխարեն խոսում են անդոնները, ուսապարկերը, եղջերավորները, խոշոր եղջերավորները և մանր կչխակավորուհիները, ատենց ինքը տենց ունի։ Ու այս տահակիզմը մեզ վաճառվում որպես նոր Հայաստան, աննախադեպ հրաշքների, երազանքների,
Поле чудес, а? Лрывен Буратино и меча поле чудес, лрывеса, страна дураков. Ազգ, որը 5000-ամյա պատմություն ունի, որը վարդանանք ունի, որը սարդարապատ ունի, որը Արցախը ազատագրել, որը Շուշի ազատագրել, որը նժդեհ է ունեցել, Անդրանիկ է ունեցել ու դրոյ է ունեցել, որոնք բոլորը թաղվել են ուրիշ երկրներում։ Հայ ազգ, ստեղ միադաս քաղի, հետ ինչից է որ քո գեներալները ուրիշ երկրներում են մահանում ու թաղվում։ Իրանում գեներալ Սուլեյմանի անունով մի ամբողջ գեղեցիկ վրեժխնդրության ծրագիր է, ռազմավարություն է մշակվել երկրի ուժային կառույցների կողմից։ Այն բոլոր ձևերով, միջոցներով եւ ճանապարհներով, որ ցանկացած ուժ, լինի դա պետություն, ֆիզիկական անձ, այլ երկրի ուժային կառույց, չգիտեմ, ինֆորմանտ, հա, ինֆորմացիա տանող բերող, որ մասնակցել է Սուլեյմանի սպանությունը հնարավոր դարձնելուն, այդ նույն ճանապարհով, նույն ձևերով Իրանի Իսլամական Հանրապետությունը մեծ խնդիրներ առաջացնելու բոլոր մասնակիցների համար։ Իրենք իրենց գեներալի մահը չեն ներում ոչ մեկին։ Մենք Թուրքին ասում ենք վերցրու մեր գեներալների տար, իրանք վատն են, մեզ պաշտպանել են, վատն են, վերցրու տար, հեզա տուշոնկա պարտիկը կազմակերպեն, կնկարեն, կուղարկենք այս կողմ այն կողմ։ Փոխարենը հանձնում ես գեներալին, ստանում ես այս ինչ է սրա անունը, սրանց անունը ես չեմ կարող հիշեմ, եզի հայացք ունի դրա համար։ Ով էր, մեկն է սրա նկարներ դրել, բանը, կողքն են ռուս երկրորդ համաշխարհայինի գեներալ, ասում էր, որ այդ գեներալից ավելի շատ մեդալներ կան սրա, ոբշեմ, համապատասխան տեղերին։ Վահե Ղազարյան։ Մեր ազգին սա պարտադրել են, իրանք ուզում են, որ մենք արյուն թափենք, իրանք ուզում են քաոս քաղաքացիական պատերազմ, կամ քաոս, կամ իրենց կողմից կառավարվող այսպիսի խրտվիլակ, կամ քաղաքացիական պատերազմ, որտեղ որ դու քաոսի մեջ ընդգրկված ես ամբողջապես, ներքևից գալիս են թուրքերը, իրանց վարձկանների, իրանց տազիկների, մազիկների, չգիտեմ ինչիկների հետ, իրանք սկսում են իրենց ճանապարհները կառուցել, ռուսները տեսնում ջղայնանում են, ռուսներն են գալիս սկսում դառնում սպրախադնու դվոր, իրանք են գալիս իրենց դեմ սկսում ինչ-որ բաներ, ոչ մի քեզ ոչ մի չի հարցնում, որտեղ դու չկաս, դու զբաղված ես իրար միս ուտելով, խիստ զբաղված ես իրար միս ուտելով, Սփյուռքում են, Արցախում էլ, Հայաստանում էլ, սաղ օրը 3 տարի է, սաղ հայերը իրար միս են ուտում։ Երկու դեղին մամլո, տեր և տիկին պսիխապատներ, հանել կցել են թուրքերը մեյդան, տրոյական ձյու երկու գլուխները, փորերում են 88 դրյուգզակ ու մնացած եզի հայվանությունները։ Ու մենք սաղս դեղին մամլո բզիկով իրար միս ենք ուտում։ Քաղաքական բանավեճը, քաղաքակիրթ բանավեճ առհասարակ սպանել են, ոչնչացրել են չկա, ամեն ինչ սկսում է իրանց զրոյական տեղից, որ ոտից գլուխ զրոյական կետ են։ Ժողովուրդս լոքեյ հարց չկա, սա զրոյական կետ է։ Ու հիմա վախեցած են։ Ու դրա համար էլ ասեցին իրեն, ասեցին այս անգամ չես իջնում, Ջուլիետտա, օ Ջուլիետտա։ Բայց մի հատ այդպես Ջուլիետտա հալով, եթե մի հատ էլ վաղը պերֆորմանս լնի, ժամանակակից արվեստի ոճով, երբ որ ինչ-որ մեկի քթից էլի արուն է գալի, չգիտեմ, կեկելում էր այս տոճկել աննասում։ Причем երեկել արփինեին էին տոճկել իրա ձևով, այնտեղ տիպը բան էլ, ինչ-որ որ համայնքում էր, ինչ-որ եզի հայվան կա, ավանից, հա, ինչ-որ եզություն էր գրել այդ հայվանի շունը, որտև հրահրում են, իրանց խփեք, արուն թափեք, իրանց անպատիվ խոսքեր ասեք, թող դուզ գան կռիվ, փողոցում, սաղ սկսեն իրար բռնցքահարել, ինչ-որ մեկը հետո ատրճանակը կրակի, դիարիապացուցի որ կողմին էր պատկանում այդ ատրճանակը ու գնաց։ Եկավ ասեց, եկան բոլորով կանգնեցին ոստիկանության առջև ու ասեցին, ում եք ծառայում։ Եթե կապիտուլյանտ իշխանությունը լեգիտիմ չի, իր հրամաններն լեգիտիմ չեն, դուք այս քայլերը անելով լեգիտիմ չեք, ինչ եք սա անում։ Իջեք բացատրեք ու գիտեն, որ չեն կարողանալու բացատրեն, չի չեն։ Եվ ասեցին, եթե մի հատ էլ այսպես անես, մենք ուրիշ ձև կխոսենք ձեր հետ։ Հիմա մարդիկ սկսեցին այս մեսիջներ գրել, դրա համար լայվ արեցի, չէի պլանավորել, I swear to God, okay, չէի պլանավորել։
գրեցին, բա ինչի են սենց ասում, թող հենց հիմա մտնեն այս կոմենկոմ, դրանք էդ են ուզում, իրանք ուզում են քաղաքացիական պատերազմ։ Ու Վազգեն Մանուկյանը շատ ճիշտ բան ասեց, ասեց ոստիկանը մերը չի, ոստիկանը պետությանն է։ Հետո էլ սենց մի հատ սենց բան էլի, Ալիսա, скажи, что такое государство, էլի մի հատ մլիցեքին ասում է, մի հատ կարեք բացատրեք ինչա պետություն, մի հատ մտածեք։ Որտեղ որ գալիս էին սորոսականները, ոստիկանը մերն է, Վրաստան, Բելարուս, Ուկրաինա, Սիրիա, ոստիկանը մերն է, no, ոստիկանը պետությանն է, ոստիկան այն պետությանն է, որը դեռ ունի սահմանադրություն եւ ունի հռչակագիր, եւ այդ սահմանադրությամբ սահմանված ֆիզիկական սահմաններ, որից բխում են որոշակի վարքագծային գործառույթներ, ընդ որում միջազգային կառույցների արժեվ նաեւ օրինակ քո գերիներին պահանջելը նախքան որևէ ճանապարհակարգ մշակելը։ Հարցնում ասում է, որն է լավ, մեր հայրենիք, հա, ոստիկան լավ, որն է մեր հայրենիք, որն է քո պետությունը, որն է քո պետությունը, կեկելը, բակացի շինայից էինք վախենում Հայաստան մտավ հանձին քարաուզի, հիմա բուկից իշին է դարը երկիրը, էդ ով է էդ կեկել, արա, էդ ում եք դուք հետևում, ով ես չատլախ ես, ոստիկանապետ, ով ես եթիման ասունը, սա պետություն է, պետությունը դա են որ հկծը դատախազությունը ածը, սաղ ծայերով, գնում եք ես աննասուններին ծայ եք անում, բրնում եք տանում նստսնում եք, էդքան բան, ինչ եք ժողովրդի ծարուն ուզում, որ թուրքը եկավ մտավ երկիր, դուք ինչն եք ում ինձ պաշպանելու, թուրքի մլիցա եք դարնալու արա, նատոնա ձեզնից մարդ սարքելու, դուք Իրաքի, Լիբիայի ու Սիրիայի էլիտնի ստորաբաժանումների հրամանատարների սպաների հետ տեսել եք ինչա կատարվել, դուք տեսել եք, որ իգիլը Սիրիա մտնելուց են ոգևորված հեղափոխական հատվածը Սիրիայի, են որ հետները գործարք էին արել, որ իրենց շարքերում գտնվող գեներալներին և մյուսներին կպաշպանեն, այդ խոստում ընդ որում Քաթարներ տվել, ասել էր ամեն մեկիդ, գեղեցիկ մեծ առանձնատներ Քաթարում կկառուցեմ, վիլաներ կունենաք ձեր պահակազորը, կունենան ձեր տիկնայք այն ամեն ինչ ցանկանումը, ձեր երեխեքը կունենան հրաշալի ուսում եւ այլն, այդպես արել էին իրանց, Ասադից արել են, ով որ ծախվել էր, նա գնաց իր պետության դեմ, Թուրքի հետ էին համագործակցել, ես պատմում եմ թուրքը ոնց է աշխատում, ձեզ ձեր ոստիկանական ակադեմիայում գեոքաղաքականություն չեն սովորացրել, որ դուք ճիշտ դիտոգներ տաք, մարդկանց թվացել է, երբ որ դուք պրոստ ուսումնասիրում եք ձեր հայրենիքը, հայրենիքի օրենսդրությունը, սահմանադրությունը, հռչակագիրը, ձեր մեջ արտնանում այն պաշտպանելու ցանկությունը, ակազվայցը քիչ է եղել, ձեր դուբինա ուղեղների մեջ պետք է մտցնենք որ թուրքը մտավ, այդ եզանասուններին օգտագործեց, Ասադի դեմ, ինչ չկպա, որովհետև Ասադը եթիմ չի ձեր կոկոլի պես, հայրենիքը պետք է պաշտպանի, ուրա կինն էլ եթիմ չի ձեր կեկելի պես, իր հայրենիքը պետք է պաշտպանի։ Հետո եկավ իգիլը, որը հովանավորվում է Թուրքիայի կողմից, այդ վարձկաների տերուտիրակալն են։ Պալմիրայում հին հռոմեական այսինքն սիրուն բեմի վրա, շարեցին այդ սպաներին ու մյուսներին ու այսինքն գյուլլեցին հերթով։ Իրանց այդ որ դուք մտածում եք դուք ՆԱՏՕ-ի կամ ինչ-որ ամերիկյան համազգեստներ եք հագնելու, իրանց էլ էին ամերիկացու այն շորեր հագցրել, ամերիկյան բանտարկյալների, նարնջագույն overalls, այն որ սա ցեպով քաշում ես, մտնում ես մեջը պիժամի պես, նարնջագույն, մեռնելուց առաջ, որ տենց կարմիր գույնը վրան լավ երևա մեռնելուց։ Դուք ում եք ծառայում։ Հիմա մենք Սարդարապատում կանգնած ենք։ Հայը ընդդեմ Թուրքի։ Հայը ընդդեմ Թուրքի։ Դուք որ կողմում եք կանգնում։ Ոստիկանապետը կանգնած է Թուրքի կողմը, չի իջնում։ Սովոր չի քաղաքակիրթ զրույցի, սովոր է, որ մի հատ իստիրիչկա գոռում է չգիտեմ որտեղից, մարդը դրանից տաբլետկեք է խմում, զանգում սկսում է իր վրա գոր գրալ, հետո էլ ասում արի գրեն լակ ենք, նստում լակում են, իրանց արևին պլանավորում են, երկու իջևանցի գեղցիներ, կներեք իջևանցիներ ջան։ Այդ պետություն է, այս որոշում կայացնելու համակարգը,
Ինչ որ մի հատ հիստերիկ կնիկ առանձնատան է, հիստերիկ աննասու եզի այվան, բաներ գորալով, որտև ինքն իրանից սարքել է միացած սուպեր պրադվին ու տիշ սուպեր շուստրի առևտրական է ինքը։ Ինքը սենենց Հայաստանը ծախի ոչ մի հայ չջոգի։ Մերի բանի հետ հանդիպեն, մեկի հետ հանդիպեն, մեկի հետ հանդիպեսյանեյան։ Գնաս եթևեթի ամերիկան դեսպանի, բրիտանացի դեսպանին, yes of course I will sell my homeland, բազած եզություններ անի, էտա ձեր պետությունները։ Ու արդեն վաղվա իրենց գործողությունները ցույցի կազմակերպիչները չբացահայտեցին, չասեցին որտեղ են հավաքվելու, ինչ են անելու, շատ լավ է տենց։ Ու թքեմ են ոստիկանի երեսին, այդ կարմիր բերետը չասեմ ինչ արեք։ Մեղմ ասած ծամեք կերեք, բայց լիքը, в общем, Գագիկ Սողոմոնյանի էջը տեսել եք, ինքը ձերոնցից է, ձեր ածշնիկներից է, դուք սաղը տենց եք խոսում, դուք այդ պատկերավոր պատկերացրեք ինչ պետք է անեք այդ բերետները։ Բայց դուք երբ որ հայի արյուն եք թափում դաշնակցության էկրանի վրա, այդ դուք արեցիք, որ Ալիևը տեսնի, չէ՞։ Նշանակում է դուք ծառայում եք թուրքական պետությանը, չէ՞, եթիմի ծնունդներ, եթիմի ձագեր, որ մինչև հիմա, այսինքն ամենավերջին տազիկը, ամենաանգրագետ տազիկը դաշնակ բառը գիտի, ինքը հայ բառը հայերեն չգիտի։ Բայց ինքը դաշնակ բառը գիտի, որովհետև դաշնակը եկավ, դու պետք է սատկես։ Քո թուրք տեսակը, քո քոչվոր տեսակը պետք է սատկի։ Դա համար պետք է իշխանի քթից արուն գար։ Որովհետև կեկելը խոստացել էր իր ադրբեջանցի ու թուրք կեկելներին։ Հեսա դե ինչ կադրերը ուղարկելու կյանքս այդ 5 միլիարդի հանդեպ։ Աննասուններ, այդ ով եք ծառայում, այդ խորացեք էլի։ Խորացեք ում եք ծառայում, ինչի համար։ Նշանակում է այդ հրամանները հայրենիքին չեն ծառայում, պետության շահերից չեն բխում, ու դուք պետության անվտանգության մասին չեք մտածում, 130 տարի գոյություն ունեցած միակ քաղաքական ուժը, որը ցեղասպանության խնդիրը պահել է անմար կրակի պես, մի վայրկյան չի մարել այդ կրակը։ Այդ կրակն եք դուք մարում, որ այդ ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվեք, որ այդ կադրերը տեսնի Էրդողանը, այդ կադրերը տեսնի Ալիևը ու ասի մալադյոց կոկոլիկը լավ էլ աշխատում է։ Ու ինչ որ եթիմ զոմբիներ գրզոից փոխտացած, գրզոն, որ ուզում է թուրքը Իրանից նավթի գազի ալիգարխ սարքի, որտեղ ինքը գեղցի եթիմ շուն է, փողի ղադրը չի հասկանում, աննասունի ծնունդ է։ Գրզոյի ֆեյքերը գրում են։ Այդ լավ այդ դաշնակներին թողը տենց անեն։ Գալիս են իշխանում լայվի տակ գրում են, ինքը դավաճեն է իրեն մի լսիկ, առանց դեմք, առանց անուն, ինչ ասենց ալվարդ, չգիտեմ ընդեղ սամվել, չիջիս անասուններ։ Դրանը բազ, գրզոն ալվարդ ու սամվել է կշում։ Միանի վրա մի բիեմ քշի հանգստացի արա, հայրենիքը ուր ես քշում մցնում Թուրքիստայան կարա։ Այս սաղ ցույցը ես այս ամեն ինչը որ տեսնում եմ, իրան տեսնում իր բոլոր շերտերով, ամեն կադր, կներեք, գոլի երկար լայվ ստանում, չեմ ուզում երկար, բայց մեկ ասենց կադր, դուք բոլոր շերտերով դուք տեսեք ամեն անգամ այդպես կադր նայելուց, այդ ոստիկանական շղթաները, որ ճնշում են հայերին, որ չգիտեմ ինչ, այդ նույն ձևով ոնց որ երբ որ բոլորը գոռում էին, այդ ստահակը, որ այդպես քայլում էր, այդ ամոթի քայլը, որ գոռում են հողատու դավաճան, դուք մտածեք Թուրքը ու ադրբեջանցին ոնց են դա տեսնում ու ընկալում ու նույն ձևով, երբ որ ասենք իշխանի քթից է արյուն գալիս։ Ու երբ որ հայ ծերունիներ, հայ մարդիկ, ովքեր ազգային ազատագրական պայքարի համար են դուրս եկել, այդ կարմիր բերետավորները, որ փող եկել այնտեղ թուրքերից, Թուրքեստանից, ոնց է փռում այդ մարդկանց գետնին։ Մտածեք այդ երկրի աշխատողի, ԱԳՆ-ի աշխատողի, այդ երկրի ԱԱԾ-ի աշխատողի պրիզմայով նայեք մի հատ։ Այդ երևույթին այտենց նայեք։ Դաշնակցությունից սրտալեղապայծառ վախենում են թուրքերը ու տազիկները ու բնականաբար լևոնականները, որտեղ իրանք ծառայում են այդ խնդրին։ Նշանակում է, եթե հայը դաշնակցության հետ ինչ-որ խնդիր ունի, դա մենք պետք է անենց արտահայտենք, դա մեր ներքին կուխնյան է։ Ոչ մեկի գործը չի։ Այսինքն որ քո մլիցեն վերցնում է դաշնակցության ղեկավարի քթին է խփում։
Ոնց որ այն ժամանակ էլ իրանք Հրանտ Մարգարյանի վրա էին հարձակվել, էդ էլ էր այդ նույն երգից էր, չգիտեմ Պետրոս Ղազարյանը, որի կնիկը չի սիրում Գարեգին Նժդեն կարա խորանա, այսքան բան հասկանա թե չէ, թե вообще պետք չի խորանալ, ինքը տենց արդեն խորքերում նստած անձնավորություն է in any case։ Բայց ամեն կադրը այնտեղ բազմաշերտ էր։ Ամեն մի կադրը։ Իրենց ամեն մի քայլ ընդդեմ մեզ հաշվարկված է Թուրքիաներից։ Պան-թուրքիզմի ծրագրի շերտերով։ Դրա համար դուք այդտենց ընկալեք։ Դուք մի մտածեք, որ չէ դες մեր տղերքն են թե no, մեր ոստիկանը, որը պետությունը պաշտպանում, ինքը պարտավոր է ինքն էլ դա հասկանա։ Ինքը պարտավոր է ոստիկանապետին ասի չհասկացա, ես դաշնակցության իշխանի, որ սենց քթին խփինք տակից էս արինք, այն արինք, էս կոմենկոմ, բայց էս վիճակում, էս պատերազմական վիճակում, բա թուրքերեն այն ինչ են ասելու։ Գլավնե է։ Ոյ Լեհկյանի Սամսոնյանը այնից հուսավառող բան ասում դրանից հետո ասում ու իրենք նստելու են այս մի կողքից ազգային ժողովում եւ ուշադիր մշտադիտելու են թե ինչպես են ոստիկանները վարվում ցուցարարների հետ Այո, Անի Սամսոնյանի ուղեղում եղնիկներ են, թիթեռնիկներ են, այսպես գեղեցիկ, բզբզում են փոքրիկ բզեզները, ամառային գեղեցիկ ռոմանտիկ անտառում, ամեն ինչ վարդագույն է եւ մանուշակագույն է, կյանքը գեղեցիկ է եւ հրաշք է, ինքը մշտադիտարկում է ինչպես են օրկերը իրանց քարանձավում թզուկների հետ իրար հագնում Հոբիտլանդ մի խոսքով։ Աղջիկ ջան Այդ դու որդ ես գնացել, ում կողքն ես նստել, ինչն ես մշտադիտարկում։ Կարաս գնաս մտնես ոստիկանապետի օֆիս ու մշտադիտարկես իր եզի հայացքը օրինակ, ու ասես, քանի որ ես պատգամավորուհի եմ, եւ այդպես ես ուզում թիթեռնիկներ, եղնիկներ, վարդագույն, երկնագույն, մի քիչ դեռ եզի հայացքը ինձ չի դզում, ասեն գոնե քո պերսպեկտիվայից։ Արա այդ մի եթի մի հավաքածու դուք եք արա։ Այն Մարուկյանն է իրանից ասում է մենք ինչ ասում խորհրդարանը միակ լեգիտիմ մարմինն է երկրում մնացել բան կյանք երկրում մարմին չի մնացել հասկանում ես Երկրին մարմին չի մնացել բուկվալնը կտրում են այսպես ոնց ասեմ մսավաճառի մոտ որ մտնում ես չգիտեմ մտնում ես թե չէ թե վախենում ես բան տենց ինքդ այն որ սենց սիրուն սախսս կտրտած է չէ թիակները ոտերը բդերը վիզը բանեսյանեյան ու լավ էփողը մսից հասկացողը գիտի որ մասից ինչ է էփվում, չէ՞։ Օրինակ թուրքը կոնկրետ գիտի Սյունիքից ինչ կարա էփի, Արցախից ինչ կարա էփի, Իրիվանսկի Խանստվից ինչ կարա էփի, թուրքը գիտի քեզնից ինչ կարա էփի, ջոգիր։ Ինքը տենց կտրտում է։ Դու ինչ ես նստել ասում ես տենց միակ մարմինը, չկա մարմին։ Պրծցրել է կարա։ Դու կոկոլը պատրակղ դանը կարել եք սիրուն, այսպես կապել եք թաշկինակները, բան չէ, եզը չի կապել, որտեվ չգիտի այդ ինչ բան է։ Նստել եք ուտում եք իրանց հետ միասին, Արցախ Սյունիք բան նստել եք այս այնց։ Էնի գիտի քյալլա է, գիտի սախ քյալլա է, պետք է ուտի։ Ավտոմատ ուտում է։ Բայց դու Եթիմ ջան, ինչ ես պրինցիպ կպել այդ հայվանի հետևից գնում։ Ազգային ուժերը սլաբո, թե քեզ ասելու են հələ մի հատ այն հետևի շարքը մտի, ոնց որ հունական պարերում։ Ով որ այդ շուրջ բարից ով որ չի հասկանում, չի կարա դեմից կայնի կյանք։ Հասկանում ես, ու причем այնցա, որ կոկոլի կերած, կոկոլի պարած պարը, որ քյալա ուտելն է Հայաստանի այդ մսամարմին այդ քարտեզից, չէ, ինքը տես կդրտում ուտում է բան։ Ինքն էլ է տեղի առաջնայնությունն է, ինքն էլ այդ պարի լիդերուշին է։ Այդտեղ էլ ես դու պրինցիպ կպած, գալիս ես տեսնել ես պրինցիպ։ Ոբշե քթիկ ես կյանքում, կյանք, որտեվ քո մնացածները թևի տակ, մեկը մեկից կտցրած բաներ են ասում։ Չգիտես են Գորգիսյանի կտցրած եթիմություն հայտարարությունները անես, այս Անի Սամսոնյանը նստել ասում մշտադիտարկելու եմ, չգիտեմ ինչը։ Վաու, հերադիտակտան որ ավելի լավ տնաս, խոսքի մինչև Սյունիք երևա ինչ է կատարվում։ Թե կարաս գնես բյուրականի աստղադիտարանը նստես ասես, յախ, այս համայնավարական Հայաստանում կառուցված աստղադիտական ես կենտրոնի յախկար ես ում պետքն է վաբշե, նախքալ ես հերադիտակներ նայի, վախ կես գալակտիկաներն է կարելի է տեսնել, վախ կնդեղ դաշում էր գիտնականի անունը այդ տիեզերքում, չեմ սիրում ես այդ սովետական Հայաստանից, ուզում եմ ազատություն, դեպի արևմուտք, կամ ինչ բանի, Պճան Թոդորոսի թատրոնի մեջի բանն է էդի, Աֆրիկա, կոկոլանի խոստացել է, Աֆրիկա պետք է տանի, ինչ հայվանների հավաքածու,
Հել փողոց ցույցի, անուլիկ, հել, եղնիկ բան հետո կբռնես կյան, կարես գնաս եղնիկներում եղնիկ բռնես հետո տես մի երկու տես թուրք զինվոր եղնիկ բան, ասուլին բերես մի քիչ տես զբաղվի հետները բան, կայֆավատ լինի, դու նկարես, ուղարկես կեկելին, կեկել ուղարկի իժոյին, ու տես կայֆի շղթա ստեղծեք, սաղը ձեր մարդը ձեր բանտա խցերում աղբերես, էս ինչ վիճակը Ինչն ես մշտադիտարկում, դու հասկանում ես, այս ամեն ինչ ես բացատրածը հասկանում ես Քո եզի հայվան կոկոլի կնիկը, ուն ոտի տակ դու կանգնել ես 2018-ին ասել ես, այո, նրանք կբերեն Աֆրիկա, հա, եկավ էտ Աֆրիկան կյանք, Ֆրիկան եկավ, Աֆրիկան չկա ու չկա, մենակ Ֆրիկա է, որ Ֆրիկա է, մենակ freaks, and you are one of the freaks, հորս արվարը, դու ես բերել ես եթիմին, իշտ ես մշտադիտարկում, կապիտուլյանտի կողքը նստել ես հաց մաց ես ուտում արա, երկիրը բռնաբարած, սպանած, ոչնչացրած, չնչինացրած, նվաստացրած, նզոված անասունի հետ, նստել ես ինչն ես մշտադիտարկում, կամ խնդրի հատուկ ժամ են մանյաչկայից է դրա անասուն մամլո խոսնակից, որ ես ըրսից կայլում էր բան, ծիլախրանիցիլներով, ինքը հարցերը չի պատասխանում, մամլո խոսնակով հարցեր պատասխանելու համար չի В общем, քոնամանը կտծրած է, նրան էլ մի երկու պաշկա Աֆրիկա էլ դրան է խոստացել, մի հատ երկու աֆրիկաներով կապնվեք իրար, ու գնա խոսքի բանը կոկոլի օֆիս, եթե ինքը օֆիսում էլ նումա, կամ կարա լակա ծնգած լինի բերանը բաց, որտեվ ծուռասաղ ինչ կա չկա, ու մշտադիտարկի իր ատամները, ու լայվ մտի ու մեզ պատմի, ոնց է, այտենց first hand ощущение, ցավը տանես, պատմի, ինչ կարա զզվում այդ ամեն ինչից, որ հետո տենց բաներ չասես Երևի տենց է պետք է, բուկվալном смысле, մի քիչ տենց ոնց ասենք, մակոնցի ես հասկանում, սաղ մշակույթի իրա մեջ է վերցրել բան, բայց ասենք դու էլ ես ձևտով, որ մի երկու պաշկա մշակույթ է քո մեջ է մտել, ու դու ասենք նկարչի տենց, չտենց ունես, չէ, նկարչի вообще ամբողջ գործը նայելն է Նկարիչը ինքը պետք է սենց լավ նայել իմանա հասկանում ես, դու ռեժիսորները, բաները, կոմպոզիտորները, նկարիչները, պոետները իրենք նայում են Մեջը դա միացրու այդ պոեզիան, Աֆրիկայի պոեզը вообще միացրու ու գնա մշտադիտարկի կոկոլի ատամները ու կեկելի մազերը ֆենվելուց առաջ։ Okay? Ու մեկ էլ տես, ինչքանով ես դու դրանից հետո հակումներ ունենում, ասենք իրանց հետ parliament floor կիսվելու, okay? Անգլերեն խոսամ քո հետ, որտեղ տակա պրադվինուտ է տակա այտենց հետամնաց բաներ եմ ասում, այն հին աշխարից բան, հետադիմական հայացքներ, բան, սենց մեկու մեջ բարեր գցեմ, որ կնոպկետ միանը։ Դու մեկ էլ են սոֆիկոն են մնացած են եզի հայվանները, որ յանım թե, դուք ես եթիմներ եք կապ, դուք ավելի լավ, դուք սուրբ եթիմներ եք, իսկ իրանք պղծված եթիմներ են, սաղ թավասարաչապ եթիմներ եք։ Դուք բոլորդ ցույցին պետք է գնաք կանգնեք, մեղագակ Մեղագակ, թքեք ձեր կոկոլի կախարդական փայտիկին, ինքը չկա, в общем, ընտրեք ձեր ցանկացած տեղը, որի վրա ցանկանում եք թքել, այդ փայտիկից չկա։ Ու գնացեք, ու միացեք ժողովրդին, ու հրաժարվեք ձեր պարլամենտում վեր ընկնելուց ու էշեշ դուս տալուց, եթե վեր եք ընկած, դուս մի տվեք։ Տեսեք Արարատ Միրզոյանը դուս չի տալիս։ Հանդիպում է, ինչ որ անշարախ էր դեսպանների հետ բանը տենց Արտգործ նախարարը Շրի Լանկայի դեսպանի հետ է հանդիպում, it's fine, it's okay, մի ինգեք, էլի մեր տեսադաշտ մի ինգեք, որտև ես կոնկրետ նայում եմ, մեջ նիտո что մշակույթ կյան, ես կարամ դες հրաբխով տքեմ աշկիտ ուղակի, մի արեք այդ եթիմություններ, արա, հելեք իչեք ծույցի, կամ այդ ձե շրիշակի տակ լիքը ծակուցուկ կա, ես գիտեմ նա լիքը տարրականներ գնաց է պաղկվել են, մի երկոքի հրմշտեք դուս արեք կամ ծանոթով բան արեք, զաղոդվեք, մտեք դուք այդ ծակերում պաշտպանվեք, այդքան բան Վաղվա արդեն գործողությունները հայտարարված չեն, որտեղ տենում եմ դուք ուզում եք գնաք քնեք, արդեն 12-ից կեսա ձեր մոտ, իսկ իմ մատորոտն 1000-ի վրա աշխատում է։ Ուրեմն, չեն հայտարարել, ճիշտ են արել, եթե մլիցեքը ինչ որ եզություն անեն, խորհուրդ եմ տալիս Անի Սամսոնյանին շատ մոտիկից մշտադիտարկել ինչա գալ ֆիզիկապես մշտադիտարկել ինչա կատարվում։ Okay, ես կարամ հերվից մշտադիտարկեմ ու այսքան բան տենամ։ Դու ուտեղ ինչ ուտես կողքերը նստած նայում ես ու չես տենում։ Կյանքում շտակում աշկերը խնդիր ունես։ Այդ աշկերը վեկալում ես կամ ուրիշին դու թող սունկի մեջ գցի աշկերը, տանես ես գցի այնտեղ բան սենց էլի։
Այն բանը նախագահի սիրած artificial intelligence-ի կոնցեպտով քեզնից հեռացված աչքերը դեռևս կոնտակտի մեջ կգտնվեն քո հետ երկար sense էլաստիկ լարերով բան էլի դու այնտեղ այդտեղ որտեղ նստած ուզում ես մշտադիտարկես աչքերը sense կճամփորդեն ասում են մեկը հենց մլից են գալիս ախպի խոսքի դաշնակցությանը չգիտեմ այնտեղ ՀԿ-ին ՀԿ-ի օֆիսն է oh my god այդ մշտադիտարկում էր անուլիկ Oh my god, էդի չէ, ես տես խնդալուման չեմ տեսել, ծիծաղից մեռել եմ 3-4 ռյադերով կանգնել են ու ամենախոխմը, որ իրանք ՀՀԿ-ի մոտ կանգնած մլիցեքը ավտոմատ զգաստանում են էլի, ավտոմատ ձգվում են սեն Ոսը շուշները պահած են, որ մեջքի խպես, ոսսաղ մեջից դուս է գալու, սաղ բշակույթը մեջից դուս է գալու ու եկել են իրանք շրջափակել են, բերման ենք ենթարկում, չգիտեմ ինչ էսյան է յանբամ, ոբշեմ վաղը մեկներից մեկն ու մեկին, չգիտեմ որդեղից ինչոտես բերման պտի ենթարկել ես իմ ինչ անեն, ինչի դեպքում նշանակում է, որ ոչ մեն ռեժիմն է խուճապի մեջ, այլ նաև խուճապն է ռեժիմի մեջ, ուրեմն ինչքան մարդ կա, բոլորդ պետքա դուրս գաք, բոլորդ պետքա պաշտպանեք, բոլորդ պետքա կանգնեք այնտեղ, ոչ մեկը ոչ բանից չպետքա վախենա ու տենց մինչև վերջ, ես մեր սարդարապատը սկսվում է այն մեր Երևանից։ Այս ամեն ինչը պետք է մաքրվի եւ ստանա իր գնահատականը բուն Երևանում։ Հետո անցնենք են Արցախյան մյուս են լակոտակրատիայի կարկառունագույն ներկայացուցիչ, որը սենց ինքը խոխմա էլի, որ իմ լրահոսում սենց կարդում ես, ասում նոր գնացեք քնեք։ Ես նրանց որ տեսնում եմ պատկերավոր, ես կարամ գիշերը արդեն մնամ նկարում ու ղժամ իրանց վրա էլի։ Ասում մեկ է կարդում ես սենց ուրեմն 168 AM-ում, no 168 ժամ AM, anyway, գրածա Նիկոլ Փաշինյանը ստորագրել է որոշումներ, այդ վաբշի խնդալուն ինչ պատերազմից եկել է, то есть ինչ պատերազմը տվել է թուրքերին, в общем, ինչ կա չկա, ինքը ուզում ապացուցի, որ ինքը լեգիտիմ է, ու это состоит в факторе подписания некоторых документов. Այսինքն, այն հայտարարությունները ազգուրած բան, этого не было, этого я не помню, ես չեմ արել, այդ ես չեմ, այդ չգիտեմ, ինչ չեմ, ու սենց էլի առավոտ շուտ սենց որ գիտես նախորդ օրը լակել ընկելա, չգիտեմ այդ առանձնատանը կռիվներ, գալմաղալներ, տաբլետ կեկ, չգիտեմ քյալեկի ոսկորները տրեի չէ, չգիտեմ ինչ որ առավոտ այսօր օրը գրած է բանը Նիկոլ Փաշինյանը ստորագրել է նոր որոշում խոսքի դդումնոցի փոխնախարարներից մեկին, որ ասենք մականունը Արնետյաններ, ասենք փոխարինը Թրջնակյանով կռիզների տեղը խշերա բերը, թռնող կռիզա բերատելի, ես մեռնում եմ, դրանից մի 3 հատ լուր ներքև, թերտ եմ ու բան գրած է Արցախի հանրապետության Արցախի հանրապետության նախագահ Արեգ Հարությունյանը ստորագրել է նոր որոշումներ, нոր նշանակումների մասին, երկուսով սենց ուզում են գոռանել, սենց Я тоже человек, вот у меня подпись, ես դեռ ստորագրում եմ, ուրեմն ես նախագահ եմ Ֆրանսիական ամբողջ փիլիսոփայական կոնցեպտը, ասում եմ, եթե ես մտածում եմ, ուրեմն ես կամ, ու վсё, էլի, էտա մարդելնելու սաղարժիկ մտածել Ստորագրել է նոր որոշումը, որ սենց ես հասկանում եմ, էլի, ասենք սենց լայվեր, բաներ, մարդիկ ցույցեր, մարդիկ սենց իրանց կոնկրետ էլի, երեք սենց լսում էի, այդ ցույցը ծրվելուց երկու մարդ տարեց Երևանցին, ինձ հավեսով իրար հետ զրուցում են, մեկ ասում Այդ Նիկոլը տենաս ասում է զենք բռնած կա, այլ մեկն ասում է խինքը կրակել գիտի, այն էլ ասում է դե բանակ չի գնացել, որտեղից կիմանա, ասում է զատո կնիկը ծառայել է, կնիկը հաստատ կիմանա կրակել, այդ սա լսում են այս եթիմները, առավոտը զարթնում են ու մանավանդ այս անասունը, որ պամպերսներով, բրոնեժիլետներով, չիմադաններով, զոնտիկներով, քանի պալոսկա, չգիտեմ ինչերով են, քանի աջալ մլիցա քաշել է վրան 200 մետր պետք է քայլի վերևից ընդեղ չգիտեմ դիպուկարն է, ներքևից չգիտեմ ինչեր են դուրս գալի դժողքի սատանեկն են պաշտպանում, պաչում են իր կոշիկի տակերես կնայի գլուխ ուտելու համար բար, ու ինքը պետք է գնա ու առաջինը իրանից պետք է լուրը դուրս գա Հայաստանի Հանրապետությունը պետք է շնչի, կոկալ, արտաշնչի կեկել, առավոտը ինքն է հարամում, իրիկնը կնիկն է հարամում, այդպես խայսատ կա, էլի, այդպես, ոնց հենց գալի մտնում, ասում եմ,
որոշում կա ստորագրելու, խոսքի օրինակ չկա այդ օրը, չէ՞, որ սա սենց փախնում է բրեկներից։ Ասում եմ կարան գործից անենք մի հատ ուրիշին նշանակենք, կամ սենց են որ բանը, որ սովետական դերտիրում ասում փոխանակում եմ 3 սենյականոց բնակարանը ծայր եմ ասում 1 սենյականոցի հետ կենտրոնում եմ ասում Արիս Աղաջանյանի DJ-ին հանենք վարչապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից մի հատ ուրիշ յետիմի նշանակենք բան սենց ու անպայման նկարը դրեք տարածեք բան որ տեսնեմ որ դա շատ կարևոր որոշում է Կոկոլի կողմից այդ որոշումը չլներ Հայաստանը չլներ ու դրանից մի ուղիղ կես ժամ հետո Արայք Հարությունյանի տուալետ գնալն է գալիս, ես տենց եմ անվանում, էլի որոշում ստորագրելն է գալիս, որտեղ նստապավորություն է, որտեղ իրակ նստում են այդ արտակնոցում, դե վախեցած եմ էլի, ընդես թուղթը քաշում են, որոշումը դուրս գալի, ստորագրում են երկու որոշում։ Մեկը որ այն մեկին հանում են, այն մեկն է որ այն մյուսին նշանակում են։ Այտենց խոսքի 3 հոգի հանեն տեղը ուրիշ մեկին դնեն, ելնում է 6 հատ որոշում։ 6 հատ, այդ գիտեք ինչ կարևոր բան է։ Ոչ լեգիտիմ կապիտուլյան վարչապետի ու նախագահի համար որտեղ խնդրում ես ինչ անես յետիմի հավաքածուներին в общем ժողովուրդ ջան խնդրում եմ ձեզ վաղը գնացեք papas գնաց ցույցի որ ապացուցի այդ լավ խոսքով գնացեք ու ապացուցեք այս յետիմներին որ ինչքան էլ տուալետի թուղթ ստորագրես մեկը դու յետիմ ես ու դու կապիտուլյանտ ես ու դու լեգիտիմ չես ու դու աննասուն ես, որը պետք է նստի ու պետք է սա պատմի։ В общем, դա պետք անել։ Ու ոչ մի բանից պետք չի վախենալ, ու ոչ մի բանից պետք չի ընկրկել, ու դեպրեսիաների մեջ պետք չի ընկնել։ Իրանք պետք է դեպրեսիայի մեջ ընկնեն, եթե արդեն ընկած է որ տուալետի թուղթի այսինքն որոշումներ է ստորագրում, պետք է խորացնենք այդ դեպրեսիան, որովհետև այդ լավը պացիենտի համար էլի, դրանից հետո տենց բուժման բաներ կա, մի խղճացեք այտենց։ Вперед с уверенностью դրանց մոման են բանից արեք։ Ես դե շատ եմ սիրում, միասին ենք անում, սա սփյուռքն էլ այտենց, в общем, հավեսով, ջիգարով, այտենց իմ Արցախ, իմ հողու ջուր, իմ Հայաստան, ու սրանց տիրոջ մայրիկը։ Պաչիկներ ձեզ, пока։